Բարև ձեզ իմ սիրելի փոքրիկներ, ես Լուսինեն եմ և դուք դիտում եք Արև TV-ին! Արև, արև, բայց արարև, ինչ նոր գույներ ես մեզ բերել, ինչ նոր խաղեր գիտելիքներ, արև, արև, բայց արվար արև. Բարև, արև, բարև, արև, բարև երկինք, բարև շատ լավ եք, այո, համաձայն եմ, արդեն շատ վաղուց է ինչ չենք հանդիպել, բայց ես դրա համար հարգելի պատճառներ ունեմ, ես պատրաստվում եմ հանձնել իմ վերջին քննությունները, որ ավարտեմ համալսարանը, և գիտեք ինչ, ստացվեց! Ես գիտեմ, որ դուք հել եք մեծանալու, շատ լավ սովորելու եք դպրոցում, հետո գնալու եք համալսարան և ձերք եք բերելու մի շատ լավ մասնագիտություն, որը կսիրեք, քանի որ դա ամենա կարևորն է։ Բայց մենք այսօր չենք խոսելու մասնագիտությունների մասին, այլ խոսելու ենք Վարդավառի մասին, քանի որ այսօր Վարդավառ է! Վարդավառը ամենաուրախ և զվարճալի տոներից մեկն է։ Վարդավառը նշում են Ամերիկայում, Ֆրանսիայում, Հայաստանում և աշխարի տարբեր անկյուններում ապրող բոլոր հայերը։ Վարդավառ տոնը շատերից ծանոթ է որպես ջրոցի, և այս տոնի ժամանակ մարդիկ իրար վրա ջուր են ցանում։ Վարդավառը տոնում ենք ամռանը, և քանի որ ամռանը շատ շոգ է, և փոքրիկները, և մեծերը վայելում են այդ սառը ջրով խաղը։ Մի բան էլ ասեմ, իսկ Հայաստանում մարդիկ հատկապես երեխաները, գիտեք ինչ են անում, ջրում են անձորների և անձանոթների։ Ճիշտ է, դա շատ հաճելի է, բայց մեկ-մեկ անձանոթներն ու անձորդները բարկանում են, չեմ առաջարկում դա անել այստեղ կամ Հայաստանից դուրս, քանի որ Հայաստանից դուրս ապրող մարդիկ այդքան էլ չեն հասկանում ինչ է Վարդավառը և չեն կարողանում այդ խաղը խաղալ, բայց եթե տանը ձեզ հետ ունեք մեծ քույրիկներ, մեծ եղբայրներ, հայրիկներ, մայրիկներ, տատիկներ, պապիկներ, նրանց անպայման ջրեք, նրանք կիմանան։ Վարդավառը հիմնականում նշում են հուլիս ամսին, մեծ զատիկից 14 շաբաթ անց։ Մենք ունենք շատ ազգային երգեր և պարեր նվիրված այդ տոնին, և այդ տոնը Հայաստանում նշվում է շատ մեծ, շատ պարի խմբեր, երգի խմբակներ հավաքվում են միասին, հագնում են հին հայկական գեղեցիկ տարազները և տոնում են Վարդավառը իրենց երգով և պարով։ Իսկ եթե տեսել եք Անահիտ մուլտֆիլմը, այնտեղ կա հատված, որը շատ գեղեցիկ ներկայացնում է այս տոնը։ Շատ հին ժամանակներում, երբ հայերը դեռ քրիստոնյա ազգ չէին համարվում, հայերը հեթանոս էին, այսինքն պաշտում էին մի քանի աստվածների, օրինակ կարմի աստվածուհի ու մանունը աստղիկ էր, և նա խորհրդանշում էր ջուրը, գեղեցկությունը և պտղաբերությունը, և հենց նրա պատվին մարդիկ նշում էին Վարդավառը, իսկ հիմա արդեն այո հայրը քրիստոնյա է, և այս տոնը դարձել է քրիստոնեական տոն։ Որոշ աստվածաբաններ Վարդավառ տոնը կապում են ջրհեղեղի և Նոյի տապանից իջնելու հետ, իրար վրա ջուր ցանելը, աղավնիներ բաց թողելը, դա խորհրդանշում է, որ մարդիկ ազատվեցին ջրհեղեղից։ Իսկ Ամերիկայում, այնտեղ որտեղ որ ես եմ ապրում, հայ փոքրիկները հիմնականում խաղում են ջրոցի, Վարդավառ, օգտագործելով water balloons, այսինքն օգտագործելով փուչիկներ, որի մեջ լցնում են ջուր և գցում են իրար վրա, շատ հետաքրքիր է։ Ինչպես արդեն խոստացել եք, եկեք միասին պատրաստենք պսակներ ծաղիկներից։
Դիմենք կախարդական փայտիկի օգնությանը։ Կախարդական փայտիկ, ինձ բեր գունավոր գեղեցիկ ծաղիկներ։ 1, 2, 3 Հայտնվեց! Ինչքան գեղեցիկ է։ Շնորհակալություն կախարդական փայտիկ։ Ես այստեղ ունեմ մկրատ և մեզ պետք են ատամի չոփիկներ։ Դուք գիտեք, որ կարող եք ծաղիկները նաև հավաքել բակից։ Մեզ պետք են տերևները։ Առանձնացրեք տերևները։ Ինչքան ձեր տերևները մեծ լինի, այնքան ձեր պսակը ավելի գեղեցիկ կստացվի։ Ինչքան գեղեցիկ են այս վարդերը, գույները, և իհարկե այս դաշտային ծաղիկները շատ գեղեցիկ են, կոգտագործեմ սա, իհարկե այս դեղինները շատ գեղեցիկ կլինեն, և այդքանը այս առաջինի համար։ Եվ այստեղից կոգտագործեմ վարդագույն վարդը, մի հատ կարմիր, մի հատ էլ նարնջագույն։ Կարող եք մոտենալ։ Առաջինը վերցնում ենք ատամի չոփիկները, ահա, և երկու այսպիսի թերթիկ։ Դնում ենք իրար վրա այսպես, և ատամի չոփիկով ամրացնում ենք։ Ինչպես կարելու պես, տեսա՞ք, և այդպես շարունակենք միասին։ Հիմա պետք է զարդարենք ծաղիկներով։ Դե ինչ, ինձ ծաղկեր պսակը արդեն պատրաստ է, միատ տեսեք, ասենք, որ շատ գեղեցիկ ստացվեց, ինչ շատ է դուր գալիս։ Դե բավական է ինչքան խոսեցինք, ես արդեն էլ չեմ համբերում, եկեք գնանք և միասին խաղանք ջրոցի, դուք էլ ինձ միացեք։ Վարդավառի տոնը, մենք ինչպես ենք նշում։ Հայաստանում երեխեքը ջրով են խաղում։ Ջրով են խաղում, շատ ճիշտ ես։ Էլ, նա, դու ինչ գիտես Վարդավառ տոնի մասին։ Իրան վարդեր են նշում։ Ճիշտ է, իսկ դու գիտեք, որ խաղալու ժամանակ միայն ջրերով չի, որ խաղում են իրար հետ, այլ վարդեր են նվիրում այսպես գեղեցիկ իրար։ Իսկ դուք ուզում եք մենք միասին Վարդավառ խաղանք այսօր։ Վարդավառի ժամանակ ջրերս ենց վերցնելու են ու այսպես իրար ջրենք, ամեն ինչով, հա, պատրաստ եք, հայա,
Իսկ ես ձեզ համար անակնկալ եմ պատրաստել։ Գիտեք, Վարդավառ տոնի ժամանակ նաև աղջիկները իրենց գլուխներին դնում են ծաղկե պսակներ։ Այսինքն ծաղիկից հյուսված այսպիսի գեղեցիկ բաներ։ Լիլի, սա քեզ։ Անի, սա քեզ։ Աննա, սա քեզ։ Նա, սա քեզ։ Սա քեզի։ Սա քեզ, Անի։ Լիա, սա քեզ։ Վիկա, սա քեզ։ Եվ Մերի, սա էլ։ Սա էլ քեզ։ Սա էլ ինձ։ Դե դիտեք ձեր գլուխին։ Տեսնեմ, ահ, ես ինչ կան գեղեցիկ եք դուք։ Այ մա։ Շատ սիրուն եմ, Մերի, շատ սիրուն եմ։ Տեսնեմ, ահ, ես ինչ կան գեղեցիկ եք դուք։ Այ հիմա պատրաստ ենք իսկապես գնալ ու խաղանք։ Առաջինը եկեք պատրաստենք water balloon-ները, ջրով լի փուչիկները, լավ։ Ես գնացի, ես ջուրը կբացեմ։ Իսկ հիմա մենք պատրաստելու ենք ջրով լի փուչիկներ։ Առաջինը որ գույնն ենք պատրաստում։ Ռոզվի։ Ռոզվի չէ, հայերեն վար։ Վարդագույն։ Այսպես պտտում ենք և խնդրում ենք մեկ մեր միակ տղային ավետիս, միացիր ու ջուրը։ Ահա, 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 բաժանելու եմ ամեն մեկից մի հատ սրանից, որի ժամանակ կարա կեսպես ջուրը մի վերցնեք ու իրար վրա անեք։ Ահա, մենք արդեն բաժանվել ենք թմերի և պատրաստ ենք խաղալու, պատրաստ ենք։ Yeah.
որ նորից վերադարձել եմ եւ նորից կարող եմ այս նոր տաղավարից ձեզ ասել բարև ձեզ։ Ես Լուսինեն եմ եւ դուք դիտում եք Արև TV-ին։ Դե ի՞նչ, այսօրվա հաղորդումը այսքանն է, կհանդիպենք մյուս անգամ։ Տեսություն։ I think it's...